Եվրոպային պակասում են քաղաքական կառույցներ, իսկ դրանք կապահովեին եվրոյի ճիշտ գործելը։ Նման հայտարարությամբ հանդես է եկել Գերմանիայի կանցլեր Անգելա Մերկելը Դավոսում ամենամյա միջազգային տնտեսական համաժողովի բացման ունեցած իր ելույթում։ Ըստ Գերմանիայի կանցլերի, եվրոպական ֆինանսական համակարգում կուտակված բարդությունները չեն լուծվում մեկ քայլով, սակայն դրա համար համապատասխան միջավայր արդեն ստեղծվել է, ասել է Անգելա Մերկելը։ Նշենք, որ շվեյցարական Դավոսում 3 մեկնարկած տնտեսական միջազգային համաժողովը 42-րդ Ն. Այն կավարտվի հունվարի 29-ին։ Ավանդույթի համաձայն աշխարհի տարբեր երկրներից ֆորումին մասնակցում են ինչպես քաղաքական գործիչներ, այնպես էլ գործարարներ ու տնտեսագետներ։ 2012 թվականը Դավոսի համար ոչ պակաս ռեկորդային է ներկաների առումով։ Ավելի քան 2600 մասնակից, այդ թվում պետությունների կամ կառավարությունների 40 ղեկավար։ Հայաստանից հերթական տարին անընդմեջ պատվիրակություն ներկա չի լինի։